Հայաստանի հյուսիսում, Շիրակի մարզում է գտնվում Արփիլիջ ազգային պարկը։ Ավելի քան 21,000 հեկտար զբաղեցնող պարկը բնության հատուկ պահպանվող տարածք է, թռչնադիտարկման համար լավագույն վայրերից մեկը, Հայաստանում դեղին կոկորի միակ աճելավայրը։ Իսկ պահպանվող տարածքի և այս ամբողջ գեղեցկության պահապանները տեսուչներն են, մարդիկ, որոնց համար բնության պահպանությունը վաղուց դարձել է կենսակերպ։ Մանկությունից ապրել եմ ստեղ, մեծացել եմ Գառնարիչ գյուղում։ Երեխա ժամանակվանից ես սիրել եմ դաշտերը ֆռալ, կենդանիների հետ, թռչունների հետ զբաղվել, ձկնորսությամբ զբաղվել։ Մի կենդանի, որ տեսնում էի, դի նայի ինքի ինչ կենե, ինչով զբաղվի։ Սիրել եմ անդարների մեջ մանգալ։ Հետո բացվեց ազգային պարկը, ես մտածեցի, որ այդ գործն ինձ պետք է, որովհետև ես սիրում եմ այդ գործը։ Արդեն 8 տարի ու կես է ես գործին եմ աշխատինք։ Ես տեղամասում ես տարածքի պետն եմ, ունեմ 5 տեսուչ, 5 հեդե հրաշալի, կատարում ենք մենք մեր աշխատանքը, ամեն ինչ նորմալ է։ Ես երկրաշարժից հետո եմ եկել, արդեն 33 տարի ես տեղ եմ, ու համարյա այստեղ ամեն քարը, սարը, ծորը գիտեմ, տեղյակը, որտեղ ինչ կա, ինչ չէ կա։ Իմ գործս մեծամասնությունը պահպանություն, տարածքների մաքրում, հսկողություն, համարյա շուրջօրյա, դաժ շաբաթ կիրակ, շաբաթական 3-4 անգամ մենակ պահպանություն կենենք, սաղ, լեճի տարածքը, համայնքների տարածքը, Համասյայից մինչև Արփիլիջ ազգային պարկ, ազգային պարկից մինչև Աշոտսկի Թավշուտի տարածք, մաքուր կպահենք, որ մարդիկ քան տեսնին, որ մաքուր տարածք է։ Հրաշալի տարածքի, հրաշալի։ Ես մենակ, որ գալիս եմ, ես բնությունն որ տեսնում եմ, զգում եմ, որ ես մենակ չեմ։ Բնությունը պետք չէ, առաջինը կեղդոտել։ Եթե կեղդոտեցիր, ուրեմն դու չես հարգի այդ բնությունը, չես սիրի այդ բնությունը։ Ամեն օր գյուղացիների հետ, ճոբաների հետ, որ անդարից հեռու մնացեք, մալաբրանքը հեռու պահեք անասունները անդարից, մարդկա հասկանում է, մարդելքա չի հասկանում։ Եթե պահպանություն չլինի, որսագողություն կլինի, ծգնգողերը շատ են, հիմա մենք մեր ուժերով կանխել ենք լրիվ, հիմա փառք Աստծո, ես 2 տարի ու կես է արդեն փշեցինք գրանցե որսագողեր և ծգնգողեր։ Ուրեմն մենք ամեն ամիս կուտանք հաշվետվություն, ինչ կենդանի կտեսնենք, ինչ թռչուն կտեսնենք, գիտական բաժինը կուտանք, գրանցենք, որտեղ ուրտեղ ինչ ենք տեսել, որ ժամին ու քանի հատ։ Այստեղ կա թռչուններ, որ 20 տարի առաջ չգային այդոնք։ Նապաստակը մի քանի տարի առաջ այս տարածքը նապաստակ գոյություն չունի։ Բայց հիմի կերնասը չանքից մանկաս մեկը կա այս ոդների տագից գերտա։ Կակավը լիքն է, տաժը մենք այս անցած տարիս տարածք ունեցել ենք արջ։ Փորսուղն է չերրորդ ու շատացել, լիքը ունինք, լորը է շատ։ Նու ես տեսնիմ գորել է, կենդանական աշխարը ավելի շատացել, այսինքն էդի կուկա տեսուշների, հենտերի աշխատանքը, կրակոցներ չեկա, ոչ մի որսորդ էստեղ չի կենը, միատնի հանգարձակ է, ես միատն պան է, եկ պսպան կողություն չունի։ Ձեղնորսորյան պաշարը լավ է, արդեն ցանկացած ձեղնորս, ուրդից կուզե, այդ մենք ունինք Սևանից, Ոսկեվազից, ուրդից ասես Գիրովականից, Դիլիջանից, ուրդից ասես ձեղնորս ունինք։ Այսինքն կուկան են պահով, որ գիտեն, որ գոնե մեծ ուգում է հաստատ բեռնենք է, ու իրենք հիանանք, կուրախանանք, ասեն ապրիկ ձեր ես աշխատանքն է, քերդնաճան աշխատանքն է։ Ես հեմերը պտենց դժվար չի մեր աշխատանքը, ձգնորսներ շատ կունենանք սիրողական, օրը եղել, որ 50-60 բրաններով եկեն նստել են լճի ափին, ափին չհենց վրեն, մեջտեղը ծաղկել նստել են, ձգնորսությամբ զբաղվել։ Դեպքը եղել, որ մարդը ուզը խեղտվել, հանել ենք հոսքիչերից մի 2 տարի առաջ, չվանենք, գցեք հաշե դուրս ենք բերել, սառույցը ջարդվեց, հաշե դուրս ենք բերել, փրկել ենք այդ մարդու կյանքը։ Ես բնությունը սիրում եմ
hankist nerv unetsogh mart. Hankist vor mi ban lini ch'kharnvi irar. Hankist ink ira gorze ka dar. Yete nervayin egav chi kar ashghali. U yes im gorzes irokor siremga vedorov habartanamga u tesnim ka artsunka. Ka. Մեր հայաստանի քաղաքացիներին տեսնենք, ես միշտ եկ ասեմ, եսիկ մերն է, մենք դի մաքուրը պահենք, մենք դի ամեն ինչը ստեղծենք, մենք դի ծառը տանգենք, սիրեք բանությունը, եսիկ մեր հարստությունն է, ես որիս լավ տեղ չեգա։